շնորհակալություն նախարար նախագահ տիկնակ եւ պարոնակ բազմից եմ առիթներ ունեցել ասելու որ այսօր եւ ոչ միայն այսօր Հայաստանի արչեվ ծառացած խնդիրների լուծումը դա մտավոր ոլորտի պրոբլեմը նկատի ունեմ մեր բոլոր խնդիրների լուծումը առաջին հերթին ինտելեկտուալ խնդիր է մեզնից որևէ մեկը չի կարող որևէ տեղ լինել ֆիզիկապես եթե նախ եւ առաջ ինքը այնտեղ չի գտնվել մտովի մեզնից որևէ մեկը չի կարող անել որևէ գործողություն եթե նա այդ գործողությունը նախ չի արել մտովի իհարկե եթե մենք ուզում ենք անել գիտակցած գործողություններ եւ մենք ուզում ենք կառավարել մեր գործողությունները իհարկե սա յուրաքանչյուր կառավարության եւ կարծում եմ յուրաքանչյուր անհատի եւ յուրաքանչյուր ինստիտուտի խնդիրն է գիտակցել սեփական գործողությունները եւ կառավարել սեփական գործողությունները եւ այս է պատճառը որ մենք կայացրել ենք այսպիսի որոշում ստեղծել այսպիսի վերլուծական կենտրոն եւ այդ վերլուծական կենտրոնի խնդիրը ստայդեմ շատ հստակ է ձևակերպում նա պետք է ընդարձակի այն մտավոր դաշտը, այն մտավոր տարածքը եւ գործողությունների դաշտը եւ տարածքը, որում գործում ենք մենք, որում գործում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որում գործում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Եվ ես ուզում եմ ասել, որ մեզ համար կարևոր առաջնահերթություն է համագործակցությունը Հայաստանի փորձագիտական ներուժի հետ, եւ մենք պիտի քննարկենք ունենալով ստեղծելով այս կառույցը պետական կառավարման համակարգում մեզ համար շատ կարևոր է որպեսզի մենք համագործակցության կառույցներ ստեղծենք կամուրջներ ստեղծենք նաև նմանատիպ այլ հանրային մասնավոր կառույցների հետ եւ մենք ամենևին էլ չենք համարում որ ահա այսպիսի կենտրոնը կառավարության կառուցվածքում կառավարության աշխատակազմում կամ նրա փոակում դա նշանակում է որ մենք պիտի համարենք միակ աղբյուրը ինտելեկտուալ արտադրանքի մենք պատրաստվում ենք համագործակցության կամուրջներ ունենալ եւ համագործակցության մեխանիզմներ ունենալ վերլուծական այլ կենտրոնների հետ, այդ թվում մասնավոր կենտրոնների հետ եւ իսկապես այն տրամաբանության շրջանակում, որ երկրի իշխանությունը, կառավարությունը պետք է իր շուրջ համախմբի մտավոր ներուժը, այսինքն ավելի ճիշտ ոչ թե իր շուրջ, այլ երկրում առկա խնդիրների լուծման օրակարգի շուրջ։ Այդ առումով իհարկե սա մեր առաջին քայլն է այդ ճանապարհին, հաջորդ քայլերով մենք պիտի փորձենք շատ հստակեցնել մեր համագործակցության մեխանիզմները այդ վերլուծական կենտրոնների հետ, որոնք գոյություն ունեն կամ որոնք նոր կստեղծվեն, եւ իսկապես այն մեծ մտավոր աշխատանքը, որի պահանջը եւ որի օրակարգը կա այսօր մեր բոլորի սեղանին, մեր ընդհանուր սեղանին, որի շուրջ մենք տարբեր տեղերում ենք նստած, բայց այդ սեղանը ընդհանուր է, այդ աշխատանքը մենք պիտի միասին կատարենք։ Շնորհավորում եմ Օրբելի կենտրոնին բացման պաշտոնական բացման արարողությամբ, կապակցությամբ, առիթով եւ մեզ բոլորիս մտավոր աշխատանքի եւ մտավոր գործունեության մեջ հաջողություններ եմ մաղթում, որովհետեւ այն ամենը ինչ տեղի է ունենում մեր շուրջը իրականում, նա տեղի է ունենում մեր մտքի մեջ եւ հետեւաբար մեր միտքը պետք է լինի կառուցողական, մեր միտքը պետք է լինի ճկուն, մեր միտքը պետք է լինի հզոր եւ մեր միտքը պետք է կարողանա հաղթահարել բոլոր արգելքները եւ ես որևէ կասկած չունեմ, որ այդպես էլ կլինի։ Շնորհակալ եմ։